Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հերթական նիստը։ Հայաստանը կմասնակցի ATM Dubai 2021 միջազգային ցուցահանդեսին։ Հուշ երեգո նվիրված հուշարձանակետ Սամվել Ղարաբեդյանին։ Եվրոպական օրակարգը բերե հայ ռազմակերիներու հարցը, Հայաստանի Հանրապետություն օրաթերթ։ Արևմտյան Հայաստանի հալֆետի էնդեմիկս է վարդը դարձած է քրանցված աբրանքանիշ։ Հայաստանի մեջ կմեկնարկեն արդեն ավանդական դարձած ֆրանկոֆոնիայի մշակութային օրերը։ Մեգերյան Ղարաբեդը կվերականգնի Արևմտյան Հայաստանի մշակութային ժառանգությունը քորքերը։ Մարտի 17-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հերթական նիստը առցանց։ Նիստին կմասնակցեին Հայաստանի Հանրապետութենեն, Արցախեն, Եվրոպայեն, Մերձավոր Արևելքեն, Հյուսիսային և Լատինական Ամերիկայեն Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորները, Արևմտյան Հայաստանի նախագահ և կառավարության անդամները։ Նիստը վարեց խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը, քննարկեցին օրակարգային հարցեր։ Տեղի ունեցավ կառավարություն ԱԺ հարցու պատասխան։ Նիստի մասնակիցները քննարկեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը ստանալու կարգին փոփոխություններու հնարավորությունը։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարությանը Սպասաշրջության Կոմիտենը Սպասաշրջության 2021 թվականի ծրագրի շրջանագին Հայաստանի Սպասաշրջային արդյունքի ճանաչելիության բարձրացման նպատակով գաբահով է Հայաստանի Պետական Դաղավարով մասնակցությունը ATM Dubai 2021 միջազգային ցուցահանդեսին, որը ներկայացնի արդակնե Սպասաշրջության առաջադարն է միջին արևելքի մեջ։ 27 տարվա ընթացքում ամենամյա ցուցահանդեսի Դուբայի աշխարհի արևդրային կետրոնի 1 հարկի դակ բազմատիվացելուներուն եւ կորձընկերներուն ներկայացվել են աշխարհի սպասաշրջային արդյունքները ու ուղղությունները։ Այս տարի ցուցահանդեսը տեղի ունենա 2021 թվականի մայիսի 16-19 Դուբայի մեջ, իսկ մայիսի 24-26-ը վիրտուալ հարթակին։ Ցուցահանդեսին հայկական պաշտոնական դաղավարո մասնակցությունը կիրականացվի Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության Սպասաշրջության Կոմիտեի կողմէ եւ ֆինանսավորումը Սպասաշրջության 2021 թվականի ծրագրի շրջանագին։ Հարգելի հայրենագիտներ, կդեղեկացնենք ցեզի, որ սույն թվականի մարտի 13-ին նախատեսված հուշ երեգո նվիրված ՀՋՈ Հայաստան նախկին տնօրեն Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի համահիմնադիրներեն հուշարձանակետ Սամվել Ղարաբեդյանին։ Տեղի ունենա 2021 թվականի մարտի 27-ին ժամը 17:00-ին Հայաստանի ճարտարապետներու միության շենքը, մուտքն ազատ է։ Եվրոպական գարույցները քերիներու խնդիրը այսօր փերած են իրենց հիմնական օրակարգ։ Մարտի 9-ին Մարդու իրավունքներու Եվրոպական թադարանը որոշած է նախարարներու կոմիտեին դեղեկացնել Ադրբեջանի գոմե քերեվարված հայերու վերապերյալ գիրարված միջանկյալ միջոցներու մասին։ Միեթ հարցանակները, որ 249 հայերեն 72-ը թերևս Ադրբեջանի մեջ կգտնվին, որոնց քերությունն ու կալանավորումը ադրբեջանական գոմը ճանաչեր է, իսկ մնացած 112 անձերու մասին հավաստիացուցած է, որ դեղեկություն չունի։ Ագնհայտ է, որ Ադրբեջանը բահելով ռազմակերի ներունգը փորձի անոնց օգտագործել հայկական գոմիտեմ ջնշումներ կորձացրելու համար։ Եթե իրականության մեջ Ադրբեջանը գցկտի հարաբերություններ հաստատելու Հայաստանի հետ, ապա ռազմակերիներուն շուտ պետք է վերաթարցուցած լար։ Այսօր Ադրբեջանի բավացկը կարող է ընդամենը հարցի լուծումը դանել փագուղի, վտանգի դակ ցնելով նաև երակոմ հայդարարության թրույթներու կատարումը։ Նույն ամբողջությամբ հասանելի է Հայաստանի Հանրապետության օրաթերթին մեջ։ Աշխարհի մեջ միան Արևմտյան Հայաստանի Ուրֆայի հալֆետի քավարին մեջ աջող սև վարդը ստացել է աշխարհակրական նշումով քրանցման վկայական։ Թերևս 2019 թվականի սեպտեմբերի 18-ին հալֆետի քաղաքապետի նախաձեռնությամբ հայտ ներկայացված էր քրանցելու սև վարդը, որ իր յուրահատուկ քույնն ու փույրը կստանա մայր հողեն։ Սև վարդը ֆիլմերու և հեռուստասերիալներու համար կարևոր թեմա է և անոր դերևներ են գարդաթրվին քրեմներ օճառներ։ Սև վարդը կգրավե քավար եկող բոլոր հյուրերու ուշադրությունը։ Սև վարդեն գարդաթրվին նաև ջեմ, մուրաբա, օձանելիք և շոկոլադ։ Եթե հնարավորություն ունենաք, մեկնիլ Արևմտյան Հայաստանի ուրվանահանգ, խորհուրդ կուտանք ձեզի որպես հուշանվեր ցերկ բերել սև վարդը։ Հայաստանի մեջ կրկին կմեկնարկեն արդեն ավանդական դարձած ֆրանկոֆոնիայի մշակութային օրերը։ Այդ առիթով Հայաստանի մեջ Ֆրանսիայի թեսպան Ժոնաթան Լակոտը ասուրիսին հրավիրած է։ Թեսպանը հիշեցուց, թե ինչպես Հայաստանը հյուրընկալած էր ֆրանկոֆոնիայի 17-րդ քաղաքաժողովը, այն որակելով քաղաքացիական օպերացիա և միջոցառումներու համալիր, որը Հայաստանը կարողացավ հաջողությամբ իրականացնել։ Հայաստանը ֆրանկոֆոնիայի միջազգային գազմագերբության անդամ է, ուստի մեր համագործակցությունը շատ դևական գլա։ Բոլորս շատ լավ կհասկանանք, որ Հայաստանը վերջին շրջանին շատ մեծ դժվարություններ ու առջև կանգնած է և մեծ մարդահրավերներ ու հանդիպած, բայց կգարձենք, որ նույնիսկ այս համատեքստին մեջ կարևոր է հայ-ֆրանսիական բարեկամությունը, ֆրանկոֆոնիայի մշակույթը շարունակել դոնելը և համագործակցիլը։
Արդեն 10 տարի է Հայաստանը որոշում կայացուցած է ֆրանկոֆոնիայի արժեքներուն հետևել անթամակցիլ ֆրանկոֆոնիայի միջազգային գազմագերբությանը, որը ոչ միայն գազմագերբություն է, այլ եւ նաեւ դարբեր արժեքներ։ Աշխարհի ավելի քան 300 միլիոն մարդ կխոսի ֆրանսերեն։ Աշխարհի մեջ 5-րդ ամենաշատ խոսվող լեզուն է ֆրանսերենը, այն 3-րդ աշխատանքային լեզուն է եւ 4-րդը որպես համացանցի մեջ օգտագործվող լեզու։ Ֆրանսերեն այն լեզուն է, որ ամենաարագը կդարածվի աշխարհով, նշեց թե Սպանը։ Հին ժամանակներեն սկսած քորքերն ու գարբետները կհամարվին հայերու գենցաղային կյանքի համար կարևորագույն անհրաժեշտություն։ Մեգերյաններու քերտաստանը ավելի քան 4 սերունդ զբաղվել է հին քորքերու վերականգնումով եւ նոր քորքերու արդատությամբ։ Մոտ 30 տարի առաջ Մեգերյաններու ընտանիքը Հայաստանի Հանրապետության մեջ սկսած է արդատությունը, որու հիմքը եղած է հայկական ավանդական քորքերու դեսքի եւ հնակույն ոճի բաբանման սկզբունքները։ Ժամանակի ընթացքին անոնք զարգացուցած են քորքերու վերարտադրման համար բնական ներգանույթեր ստանալու եւ հանկույցի հին հայկական տեխնոլոգիաները, ստեղծելով ցերակորց քորքերու արդատրության կորձընթացին վաղեմությանը սկզբունքը։ Այսպիսով ավանդական հայկական ցերակորց քորքերու արդատրությանը նոր շունչ հաղորդեց։ Մեգերյանները վերապացին ինչպես նախկին, այնպես էլ նոր քորքակորձական մասնաճյուղեր Հայաստանի 22 բնակավայրերուն մեջ։ Մեգերյան Գարբետ ընկերության արդատրության եւ վաճարկի դնորեն Լեոնիդ Անդրեասյանը ներկայացուց Մեգերյան թանգարանի քորքերը, ձանոթացուց բազմությանը, դարիքին, զարդանաշխարհու նշանակությանը եւ այլն։ Հարցազրույցը ամբողջությամբ հասանելի է մեր YouTube-յան էջին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք օշական համույթ արևի երկու բար։ Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։